Շինարարական առաջատար գործիքներ, աղյուսից մինչև արդեն պատրաստի բնակարանների առաջարկներ։ Երևանում մեկնարկած Տուն-Էքսպո 2023-ը Անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի միջազգային ամենամեծ և մասշտաբային ցուցահանդեսն է Հայաստանում։ Անցած տարի մենք ունեցել ենք ռեկորդային 322,000 քառակուսի մետր շենքերի շահագործման ցուցանիշ, որը անկախ Հայաստանի պատմության ամենաբարձր ցուցանիշն է, և կառավարությունը ջանքեր է գործադրում, որպեսզի այս աճը ապահովի նաև տարվա մյուս ամիսներին։ Կառավարությունը և Էկոնոմիկայի նախարարությունը հատուկ ֆորմատով հարաբերություններ ունի ձևավորած կառուցապատողների հայկական ասոցիացիայի կառուցապատման ոլորտի այլ պետական և ոչ պետական կազմակերպությունների հետ մի նպատակով, որպեսզի ոլորտը դարձնի ավելի գրավիչ և ոլորտում ներդրումներ անելը դարձնի ավելի շահավետ։ Էքսպոն մեկ հարկի տակ է հավաքել Անշարժ գույքի, կառուցապատման և հարակից 12 ոլորտները ներկայացնող 100-ից ավելի ընկերություններ։ Big Projects ընկերության հանրային կապերի ղեկավար Դիանա Հարոյանը նշեց, որ ընկերությունը ցուցահանդեսը կազմակերպում է արդեն երկրորդ տարին։ Նախորդը կազմակերպել է 2022-ի հունիսին, և քանի որ մենք գրանցել էինք աննախադեպ ցուցանիշներ վաճառելով 1000-ից ավելի բնակարան 3 օրվա ընթացքում, և բացի սա նաև B2B, այսինքն business to business ձևաչափով եւս հաջողված պայմանագրերու համագործակցություններ էին եղել, մտածեցինք անպայման կրկնել և դարձնել ամենամյա, ասեմ ավելին, Տուն-Էքսպոն 2023-ին լինելու է նաև երկրորդ անգամ սեպտեմբեր ամսին։ Էքսպոյի շրջանակներում բոլոր ընկերությունները ներկայանում են հատուկ առաջարկներով և զեղչերով, քանի որ ցուցահանդեսի ձևաչափն է այդպիսին։ Տուն-Էքսպո ցուցահանդեսին Defiance Housing-ը ներկայացնում է Հյուսիս հարավ ավտոճանապարհի հարակից հատվածում կառուցվող բնակելի թաղամասը, որը Հայաստանի պատմության մեջ իրականացված ամենամեծ կառուցապատումն է։ Առաջի փուլով հանձնելու ենք 43 հեկտարի վրա 66 շենք, բնակելի դա լինելու է 25 թվականին, երկրորդ փուլով նախատեսված է հանձնել 50-ից ավելի շենքեր, այնուհետև լինելու են առևտրի կենտրոններ, սպորտային համալի, դիագնոստիկ կենտրոն, ուսուցաբանական համալի, դպրոցներ, մանկապարտեզներ և պետական և մասնավոր, ինչպես նաև այս տարի շահագործման ենք հանձնելու 20 հեկտար տարածքով մեր այգի պուրակը, որը արդեն իսկ սկսել ենք, մոտ 1500 ծառ ենք վերել սոսի տեսակի Իտալիայից, որի ծառատուկը արդեն իսկ սկսել ենք։ Մասնակից ընկերություններից է նաև Ասադելը, որի գլխավոր նպատակն է կանգնել կառուցապատողների կողքին, առաջարկելով նրանց շենքերի արտաքին հարդարման հետ կապված բազմաթիվ լուծումներ։ Մեզ համար ցուցահանդեսին մասնակցելը առավել եւս որպես գլխավոր հովանավոր ինքնանպատակ չէ, մենք այսօր մեր գործընկերների, կառուցապատողների, շինարարների, դիզայներների, ճարտարապետների կողքին ենք, եկել ենք այստեղ, որպեսզի թեթևացնենք նրանց հոգսը, տնտեսենք նրանց միջոցները, կայացնում ենք ասեդել ընկերությունը և տարածաշրջանում ապակու վերամշակման ամենախոշոր գործարաններից մեկը, գլասվորկ ընկերությունը։ Առաջարկում ենք նաև ալյումինե և մետաղական կոնստրուկցիաներ, առաջարկում ենք ՊՎԿ պրոֆիլներ, դուրներ և պատուհաններ արտադրող ընկերությունների համար, և ամենակարևոր մեր գործունեությունը ֆասադային օդափոխող համակարգերն են։ Տուն-Էքսպո ցուցահանդեսի շրջանակներում Red Invest Group-ը հանդես է գալիս 7 նոր նախագծերով։ Այստեղ նախ եւ առաջ հանդիսանում ենք որպես Էքսպոյի գլխավոր հովանավոր, ներկայացնում ենք գնիչությունների բավական հետաքրքիր, այսպես, փաթեթներ, հա, մինչև 5 միլիոն դրամի գնիչեցում ունենք մեր տարբեր նախագծերի։ Նախագծերը իրանք իրենցից ինքնին շատ տարբեր են, նաև մեր աշխարհագրությունն ենք այս անգամ ընդլայնել և ունենք նախագծեր Երևան քաղաքից դուրս։ Մասնակիցները ներկայացնում են հատուկ առաջարկներ ու համագործակցության պայմաններ ինչպես այցելուների, այնպես էլ B2B ձևաչափով մասնակից կազմակերպությունների համար։ Ցուցահանդեսին զուգահեռ ընթանալու են թեմատիկ սեմինարներ, բանախոսություններ և խաղարկություններ։ Ցուցահանդեսը բաց կլինի հանրության համար մարտի 31-ին, ապրիլի 1-ին և 2-ին։ Գայանե Գաբոյան, Հայկ Բարսեղյան, Armenpress։